Բարի երեկո։ Վերջին շրջանում պետական կառավարման համակարգում տեղի ունեցած պաշտոնակությունները հասկանալի պատճառներով լայն քննարկման առարկա են դարձել։ Դա իհարկե սպասելի էր, քանի որ հայկական իրողության մեջ վարվեցողության կանոնների համար խոշոր չինովնիկին աշխատանքից հեռացնելը մեղմ ասած նոր երևույթ էր։ Թեման քննարկողների մի մասը պնդում է, թե դրանք ընդամենը իշխանության PR-ն են, այսինքն գովազդը, թե տեսեք, մենք լավ բաներել ենք անում։ Մեկ այլ մաս գտնում է, թե որոշ չինովնիկների պաշտոնականելը պայմանավորված է հենց այդ չինովնիկների հետ կապված ինչ-ինչ խնդիրներով, ավելի պարտ, որ նրանք պաշտոնանկին արվել ոչ թե այն պատճառներով, որոնք հայտարարվել են, այլ բոլորովին ուրիշ բաների համար։ Մեկ այլ մաս էլ համոզված է կամ հուսով է, որ պաշտոնակությունները խաղի նոր կանոնների ամրագրման մասին են վկայում։ Կարծում եմ մի փոքր տրամաբանելն այս հարցի շուրջ չէր խանգարի։ Եվ այսպես, եկեք ենթադրենք, թե այս ամենն իսկապես էլ իշխանության PR-ն է։ Եթե այդպես է, ապա պետք է խոստովանենք, որ չափազանց ցավոտ PR է, մի քիչ անհասկանալի, քանի որ երբ դու խփում ես քո թիմի անդամին, դա կարող է հակազդեցություն առաջացնել մնացած թիմակիցների շրջանում։ Մյուս կողմից, նույնիսկ եթե այդ ամենը PR է, ապա դրանով հանդերձ անգամ այդ PR-ը պրոցեսներ է գեներացնում, որոնք այսպես թե այնպես արդեն խաղի նոր կանոնների են հանգեցնելու։ Ավելի պարզ, եթե վաղը Երևանի որևէ քաղաքապետ փորձի որևէ մեկին ծեծել, իշխանությունն ուղղակի ստիպված է լինելու համարժեք արձագանք տալ, քանի որ նախադեպը դրված է, այսինքն արվել է մի քայլ, որից հետ դարձը կամ չկա, կամ էլ ի սկզբանե անհաջողությանը դատապարտված։ Մեծ հաշվով անձամբ ինձ համար այս պարագայում նույնիսկ միևնույնն էլ է, PR-ը դա թե ոչ, կարևորը նախադեպն էր, որը կա, երբ նույնիսկ թիմի հիմնական առանցքային անդամին կարելի է հեռացնել պաշտոնից և զրկել լծակներից ընդամենը վատ պահելու համար։ Բայց այս ամենի մեջ մի շատ կարևոր գործոն կա, որը մենք անտեսում ենք։ Վերանանք ցանկացած տիպի PR-ներից ու կասկածներից, խոսենք անհամեմատ լուրջ մի խնդրի մասին։ Ինչու մեր երկրում քիչ թե շատ խելացի, պարկեշտ, կրթված, ազնիվ, բայց փող չունեցող, թիկնապահներ չունեցող, կապեր չունեցող մարդիկ, որպես կանոն, խուսափում են ակտիվորեն ընդգրկվել պետական կառավարման համակարգում, քաղաքական գործընթացներում, ասենք ինչու չեն մասնակցում ընտրություններին մեծամասնական ընտրակարգով։ Ինչու է ստացվել այնպես, որ մեծամասնականը կարծեք թե ի սկզբանե ներքին ինչ-որ պայմանավորվածությամբ վերապահվել է բացառապես վերնշված կապեր ու վախենալու քաչալ տեղեր ունեցող մեծահարուստների։ Պատասխանն իրականում շատ պարզ է։ Հասարակմարտը շատ լավ տեսնում է իրականությունը և շատ լավ հասկանում, որ ինքն այդ իրականության մեջ անելիք չունի, որ եթե ինքը պարկեշտ, ազնիվ, կրթված քաղաքացին փորձի ձեռնոցն դնել փողատերին, արդյունքը վատ է լինելու։ Садись, дочка. Ничего, спасибо, сидите. Гражданин, уступите место, встаньте. Если я встану, ты у меня ляжешь. Տարիների ընթացքում ստացվել է այնպես, որ վերնշված միտումը գնալով խորացել և հասել է մի մակարդակի, երբ քաղաքականությամբ զբաղվելն այլևս վերածվել է մարդկանց մի շատ փոքր խմբի մենաշնորը, որի պարագայում կողքի մարդիկ անելիք ընդհանրապես չունեն։ Սա ծայրահեղ վտանգավոր իրավիճակ է, քանի որ քաղաքական համակարգը զրկվում է բարեփոխվելու, սերնդափոխվելու, նոր շունչ ստանալու բնական հնարավորությունից։ Չեմ կարծում, որ լինի որևէ բանական մարդ, ով ուղղակի չհամաչի, տեսնելով մեր բավական բարձր պաշտոններ զբաղեցնող որոշ չինովնիկների։ Հասկանալի է, որ նման մարդկանց առկայությունը կարևոր օղակներում արդեն իսկ լրջագույն արված է ցանկացած նորմալ քաղաքացու ինքնասիրությանը։ Բայց այդ իրադրությունը նաև այդ նորմալ մարդկանց մոտ ներքին արգելակներ է մտցնում, երբ նա նույնիսկ ենթագիտակցական մակարդակում հասկանում է, որ քաղաքականությունը իր տեսակի տեղը չէ, հասկանում է ու երես թեքում պետությունից։ Հիմա վերադառնալով պաշտոնակությունների թեմային, ինչ կարող են դրանք տալ վերնշված իրադրության փոփոխությանը։ Վիթխարի բան։ Երբ ասենք արդարադատության նախարարը նշանակվում Հրայր Թովմասյանը, նրա տիպի այլ մարդիկ, ովքեր կաշառված չեն, սրան նրա ծառան չեն, ստրկամիտ չեն, բնակալես չեն եւ այլն, իրենց համար հանկարծակի տեսնում են, որ իրավիճակ է փոխվում, որ իրենք միգուցե նույնպես անելիք ունեն պետական կառավարման համակարգում մասնավորապես եւ քաղաքականության մեջ ընդհանրապես։ Իրականում սա չափազանց կարեւոր է, քանի որ նորմալ մարդկանց ազդակներ են պետք, մեսիջներ, որոնք կազդարարեն, որ քաղաքականությամբ զբաղվելու մենաշնորն այլևս վերանում է եւ որ տեսակների պայքարում նորմալ մարդու տեսակը նույնպես կարողանում է պայքարել ու հաղթել։ Բժշկական լեզվով ասած, սա շոկային թերապիայի պես մի բանի նախասկիզբ կարող է դառնալ, երբ օրգանիզմն այլևս սկսում է դիմագրավել օտար մարաներին եւ ինքնամաքրվել։ Միգուցե չափազանց ռոմանտիկ է ինչում, բայց մեկ-մեկ դա էլ է պետք։ Ճիշտ է, հիմա սենտիմենտալ խոսքեր չեն ասում,
Բայց ոնց կարող ես ապրել այս անտեր աշխարհում առանց սենտիմենտի։ Շուրջդ այնքան գործություն կա, որ երբ մի լուսավոր կետ ես տեսնում, ուզում ես չորս կողմը անթա թիթեռի նման պտտվել, պտտվել, պտտվել։ Իրականում, եթե արդեն կատարված քայլերին ևս մի քանի համարժեք քայլեր հետևեն, երկրում կարող է մթնոլորտ փոխվել։ Դա միանշանակ է։ Իսկ մթնոլորտի փոփոխություն համաձայնեք, այնքան անհրաժեշտ է մեզ։ Առողջ եղեք։